հենց այս ուղությամբ, որ կանգնած ենք մենք, մի քանի այսպես կամարներ բացվեցին, ոնց որ թունելի տպավորություն լիներ, տուֆից էին իրենք այդ բաները, փոքր կաղույսատիպ քարեր էին, իրանցով էր ամբողջը կառուցված, և զարմանալիորեն չէին իրանք վնասված, այսինքն փլված չէին, իրանք գրացեք բացվել են, կամարները տակն էին, շատ հետաքրքիր գտածոներ այնտեղից գտնվեցին, նույնիսկ գնացի հնեաբանների մոտ էր, իրանց հարցրեց, թե ինչ են իր, որտեղ շատ տարբեր ժամանակաշրջանների իրեր էին գտնում, դա էր շատ հետաքրքիր, ասենք ցարական ժամանակաշրջանի ինչ-որ փամփուշտներ, ավելի շատ հին կերամիկայի ջարդված կտորներ, իսկ խողովակաշարը ամենահետաքրքիրն էր, որ Աբովյան փողոցի վրա, այսինքն տակ, այսինքն պահպանվել էի, տարբեր այդ վերսաներ են հնչվում, պարսկականներ, թուրքականներ, հայկականներ, չգիտեմ, ռուսականներ, ժողովուրդ, ինչ որ դա մեր քաղաքի, մեր Երևանի սրտում գտնված գտածոներ են, և դա մեր պատմությունն է, եկեք բացենք, և աշխարհին ցույց տանք, որ Երևանը գոնե մի 300-400 տարի առաջ այդպիսի շերտ է ունեցել, որտեղ իրականում դուք հիմա չեք տեսնի այդ Երևանը, որ մենք ասում ենք 2700 նշում ենք, դա է ամբողջ խնդիրը։